Ուրեմն սա ավանդական մնացել է իմ հորից, ինքը հիմա չկա, մահացած է, սրանք սարքավորումներն են, ունենում ենք մենք տարեկան երևի մոտավորապես մի 300-400 լիտրի կարգի, դա կոչվում է փլուշ, որը ստեղծվում է մեր բնական մրգից, հողամասից. Այս քաշած արաղներն են հիմա, ես կարամ ցույց տամ ձեզի. Այսա մեր, որոնք օգտագործվում են մեր հույրերին, տարեմուտին, ունենք մենք ղավուրմաներ այս կարգի պատրաստած, որ նոր տարվանը, ունենք պաներեղեն, եւ ունենք հորած պանիր, ունենում ենք, որ շատ հաճելի է օգտագործելուն ուտելուն, ընդհանուր առմամբ գյուղը սենց է, էլի, գյուղական վայրերում պատրաստում են յուղը, այսի մեր յուղնա, սա մեր մեղերն է տնական, կարանք հիմա համտեսանել է սա։ Իհարկե, ամեն ինչն էլ մեր սեղաններին տեղ է գտնում, ինչը որ կարենում ենք, ունենք, մենք տունը օգտագործելու, օգտագործում ենք, ինքը ինչը չէ, գնումներ ենք կատարում։ Ես սաղ ինքը որ պատրաստել է, այո, սաղ, կամպոտեղեն է, վարենիներ են, ամենը թթու ունենք, վարունգ ունենք, տանձեղեն, մի խոսքով ամեն ինչ, գյուղացին մեր հարևանները աշխատում են, արարում են, ստեղծում են, սա մեր խաշի ամաններն է, որ ավանդական խաշ ենք տալի հույրերին ունենում ենք, իհարկե, ունենում ենք ամանորից հետո սպասեղեն, նայած թե գյուղը ծաղկում է, ապրում է, արարում է, ստեղծում է, եթե գյուղացուն չխանգարա, եթե գյուղացուն թողեն իրա հունով ընթանա, գյուղացին կունենա եւ իրա միսը, եւ իրա կատնամթերքը, եւ իրա ձվեղենը, որ պահում են։ Չէի ասի, գիտեք ոնց է, ամեն մարդ իրա կարգա վիճակով անում, ով ինչ ունի, բայց բոլորն էլ փորձում են, որ տնականը լավն լինի, անեն, իրանց անասուններն են մորթում, իրանց մառանները եղածն են օգտագործում, եթե աշխատեն ամբողջ տարին ունենան, իսկ թվում է, որ այսօր մենք առնելու ոչ մի բան չունենք, որ պետք է գնանք, առնենք, մանգանք, պարտքերի հետևից ընկնենք, եթե մենք ուզենանք սեղան գցենք, ամեն օր, ամեն ժամը եւ գիշերը եւ ցերեկը մենք կարանք մեր եղածով սեղան գցենք, մեզի գնալ խանութ, վազնել մի տեղից մի բան բերել, վերել ցույց տալ, ունենք ամեն ինչ, գյուղացին այսօր, եթե թողնեն գյուղացին սկսի արարելը, այդ պարտքերից, բանկերից բրծնի, ամեն ինչ կունենա, էլի։ Աստեղ են մեր հացատունն անդեղ, որ հաց ենք խեն։ Հացատունն էլի, թոնիրը։ Այսի բոտին է մեն մեր, այսի հորդրայինի գարերն են։ Սա մայր խոզնա, հիմա սրա գոջիներն են, սրանք մեր տան համար են հենց, սրանցից այո նոր տարվա տարեմուտի համար պատրաստված մեր խոզերն են, գոջիներն են, գարը պետք է մորթենք նոր տարվա համար, ունենք հենանախա պատրաստել են։ Դե հիմա գիտեք ոնց է, ով ինչ հնարավորություն ունի, գյուղում ցանկանում է, որ մի քիչ առատ լինի, հույրեր են ունենում, քուր, եղբայր, գալիս են, այդ էլի։ Խոզի բուտը որն է, մենք ենքան մի մսեղեն ալնում, որ չենք իմանում, որը ումը հուրասիրենք կամ ոնց ուտենք, չեմ կարող ասեմ, խոզի բուտը, խոզի բտի հետևից չենք էլ ընկնում մենք։ Հավերել ունեք, հավել եք չէ՞ սեղանին դնում։ Այո, ոչ չունենք։